Նարեկացի արվեստի միությունը ողջունում է ձեզ այս անգամ Գյուրական գյուղում։ Մենք այսօր հյուր ենք տոնացույց ժողովրդական թատրոնին և մեր արվեստանոց ծրագիրը, որը 6-րդն է թվով, ձեզ է ներկայացնելու Վարդավառի տոները և դա անելու ենք տոնացույց ժողովրդական թատրոնի հետ միասին։ Սկսում ենք այստեղ աղբյուրների մոտ, ջրի պաշտամունքի մասին խոսելու ենք, հետո սպասվում է մեզ շատ հետաքրքիր ծրագիր, եկեք սկսենք և քայլելով գնանք հասնենք տոնացույց ժողովրդական թատրոնի տունը։ Երկայուղի մեծ աղբյուր մեղնիկ ջուն է չմոնա, Թոցեր ոտն, ոտնամուտն, խերով ալնի, թո միշտ տեն ձեր ժպիտն անպակասելի, ժողորջան, համեցեք մեր ոճախ։ Կացեք բերես կրում չորես, թո գամդի դար պասխանե, զնգլիկ զարկես ուպ սեղանե, մոտող ալնե։ Ornes takor yur taguhi, ornes takor yur taguhi. Let's go.
Ida para pe cotri kisnakat, urmatică echele, șare șapi cartele, urmatică ișcuze, că ți-am covit e fuze, ce-am avit ți-am chintuze, e ce-am cu ți-am pe cuze, am pe ruța-n trefuze, vor pe ruța-sta mă zi, azi de mișchi mă gălzi. Amina, Gianina, Hamicina, Lenina, Gianicina, Lenina, Vă-ncătărna zi de aparote, cotri chisnaca, Vă-ncătărna zi de aparote, cotri chisnaca, Aper, aper, imnăcșuni, ce-ți față coișun, un canal, oameni, vite tali să se ghide nu, te gămane hapieru, șofer care ce jeru. Ah, mina, janina, rola, mina, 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 Thank you.
Dar n-a Thank you.